Անգլիացին ասում է ժամանակը փող է, ռուսն ասում է կյանքը կոպեկ է, իսկ ես ասում եմ պարը կյանք է։ Պարիր, թե կարող ես նախագիծն է, Շանթի եթերում։ Ողջույն Հայաստան, ողջույն Սփյուռք։ Այսօր մենք ամփոփում ենք մրցույթային 3-րդ համերգի քվեարկության արդյունքները, իսկ դա նշանակում է, որ այսօր նախագիծը կլքեն 2 մասնակից՝ 1 աղջիկ եւ 1 տղա։ Եվս մեկ անգամ հիշեցնեմ, որ բոլոր այն պարողները, ովքեր դուրս են մնում նախագծից, մասնակցում են X-Factor-ի գալա համերգներին, դա իրենց բնականաբար պարային ելույթներով։ Բարի թե կարող ես փաստորեն բոլոր նախագծերում, բա։ Ողջուն ենք մարդկանց, ովքեր սովորաբար տխրում են այս օրերին։ Կապ չունի, որ նրանք ժյուրի են։ Գագիկ Կարապետյան։ Վարդուհի Ալեքսանյան։ Արմին Եզարյան։ Ինչպես միշտ նույն հարցը ժյուրի անդամներին. Ինչ փոխվեց շոուն դիտելուց հետո, հա, հերոստատեսային տարբերակի մասին է խոսքը։ Պարոն Կարապետյան։ Կարծես թե բան չփոխվեց, այն ինչ որ տեսել էինք, դայեցինք մի անգամ, այլ ինչ որ վայելելու էր, վայելեցինք, այն ինչ դուրս էր եկել, նորից դուրս եկավ, չնայած ես միշտ ասում եմ, որ հերոստատեսյան շատ բաներ, թերություններ կոչված են։ Այդ այդտենց չի երևում, ինչքան հիմա մենք կարողանում ենք դա տեսնել։ Ամեն դեպքում կարծիքս, որ ասեմ 100%-ով փոխվեց, կամ չէ, ինչ որ ունեի, մնաց նույնը։ Բեսել մնաց։ Արմինե։ Ես բարի երեկո բոլորին, նորից։ Իմ կարծիքս նաև, որ ամեն շաբաթ, երբ տեսնում եմ եթերով, կամ ես ինքս ապրում եմ, հա, այս բեմում, ես ինքս անհանգստանում եմ, հա, մասնակիցների փոխարեն, որովհետև դժվարանում են ամեն շաբաթ, տեսնում ենք իրենց աճը, տեսնում ենք, թե ինչքան են աշխատում, հա, ինչքան են փոխվում, ու ես ինքս սենց իրենց փոխարեն անհանգստանում եմ, այո, որովհետև իրոք ապրեն, շնորհավորում եմ բոլոր մասնակիցներին, այնինչ որ տեսնում ենք եւ այստեղ կամ հեռուստացույցով, դեպի որակ է, հա, գնում, այսպես ասեմ։ Շնորհակալություն Արմենե, Վարդուհի, տարբերություն կա լայվ եւ հեռուստատեսային։ Ինձ համար իհարկե կար տարբերություն, քանի որ կարծում եմ բոլորիս համար գաղտնիք չէ, որ խցիկը 50%-ով վերցնում է թե էներգետիկ դաշտը, թե կատարողականը, պարողը, եւ երևի պարողները պետք է 150%-ով ներկայանան, որպեսզի հեռուստատեսային տարբերակում գոնե 100%-ով մատուցեն հեռուստադիտողին։ Եվ այն էմոցիոնալ դաշտը, ինչ որ չէի տեսել այստեղ, տեսախցիկով եւ հեռուստացույցով ավելի լավ տեսա, սակայն ավելի շատ են խնդիրները այնտեղ։ Այստեղ մենք մի փոքր ավելի էմոցիոնալ ենք տեսնում, գնահատում եւ փորձում ոգեավորել մասնակիցներին, իսկ հեռուստացույցի առջեւ խնդիրները ավելի շատ են դիտվում։ Հիշեցնեմ մրցույթի կանոնները։ Հեռուստադիտողի քվեարկության արդյունքում նվազագույն ձայներ ստացած 6 մասնակից հայտնվում են վտանգավոր գոտում։ Այնուհետ նրանք մենապարով ներկայանում են ժյուրին։ Ժյուրի որոշմամբ 1 աղջիկ եւ 1 տղա լքում են նախագիծը։ Այսքանը կանոնների մասին։ Եվ այսպես սկսում ենք քվեարկության արդյունքների ամփոփումը։ Բեմ հրավիրենք առաջին 2 զույգերին, գնացինք։ Սյուզաննա եւ Ռոբերտ, Անահիտ եւ Արման։ Եվ այսպես Սյուզաննա։ Սյուզաննա, քեզ անվանեցին Pretty Woman։ Կատարումդ շատ անուշիկ էր եւ թեթեւ։ Ձգվել էիր մանավանդ նախորդ վտանգավոր գոտուց հետո։ Բայց դա չի նշանակում, որ դու չես կարող չհայտնվել վտանգավոր գոտում։
Եվ այսպես Սուզաննա։ Դու նախագծում ես։ Շնորհավորում ենք Սուզաննային։ Ռոբերտ։ Դու ժյուրին դուր եկար այն ժամանակ, երբ կերպարիդ մեջ էիր։ Կերպարից դուրս եկար և անմիջապես հայտնվեցիր վտանգավոր գոտում։ Ժյուրիի վտանգավոր գոտում։ Ցավում եմ, որ վախեցրի։ Դու, Ռոբերտ, նախագծում ես։ Ռոբերտը նախագծում ես։ Անահիտ, շատ դրայվոտ պար էր, բայց առաջին պահումը չստացվեց։ Եվ դու սկսեցիր չզգալ պարընկերոջդ։ Ժյուրին խորհուրդ տվեց չկոտրվել նման փոքր բաներից։ Իսկ ինչ կլինի, եթե հայտնվես վտանգավոր գոտում։ Հիմա կիմանանք։ Դու, Անահիտ, վտանգավոր գոտում ես։ Ծափարում ենք Անահիտին, պատրաստվիր մենապարի։ Արման, սկիզբը Արման շատ, շատ սիրուն սկսեցիր, բայց ընկճվեցիր ընդամենը մեկ չստացված պահումից, նույն պատմությունը խոստը։ Հոգեբանական խնդիր ունեցար։ Հիմա այլ կունենաս, բայց վտանգավոր գոտուց, դե եթե իհարկե հայտնվես այնտեղ։ Եվ այսպես Արման, Արման, դու, Արման, վտանգավոր գոտում ես։ Պատրաստվում մենապարի, ծափարում ենք Արմանին, բեմ հրավիրենք երեք զույգերին, գնացինք, Անի և Վահան, Սաթենիկ և Արտաշես, Լոլա և Հովո։ Անի, շատ գեղեցիկ և դրայվոտ ելույթ էր, դուրս եկար քո նախորդ նուրբ կերպարից, խենթացար և ժյուրին ներկայացար նոր էներգետիկ դաշտով։ Բայց երբեմն քվեարկության արդյունքում այդ էներգիան կարճ միացում է տալիս։ Նախագծում ես։ Շնորհավորում ենք Անին։ Վահան, Վահան, քո ելույթից Հովիկ Հովանեսյանը գոհ էր, նույնիսկ խաչակնքվեց, իսկ ժյուրին չափսոսաց, որ քեզ նախագծում մնալու ևս մեկ շանս է տվել։ Մնում է իմանալ հեռուստադիտողի կարծիքը։ Վահան, դու նախագծում ես։ Շնորհավորում ենք Վահանին։ Սաթենիկ, Սաթենիկ, քո պարաբոճում դու փայլեցիր մանավանդ ոտքերի հրաշալի տվյալներով և չաչաչային բնորոշ սլացիկ և մեծ քայլերով։ Հեռուստադիտողը քեզ մեծ քայլերով ուղարկեց մի գոտի, որի անունն է Սպասասրա։ Սպասում ենք Սաթենիկ, ծափարում ենք Սաթենիկին, գրում ենք առաջ Արտաշես։ Արտաշես, ոտքերդ պարում էին, բայց ներքնաշխարհդ ոչ։ Ժյուրին սպասում էր, թե երբ կպարես։
բայց չա չտեսավ, քո ոչը չէր։ Ոչը չգիտեմ Արտաշես, բայց քո տեղը Սատենիկի կողքին է, դու էլ ես սպասում։ Լոլա! Շատ սլացիկ և զգացմունքային պարեցիր, անգամ երեկոյի լավագույն համար որակեց ժուրին, բայց միայն որակը հերիք չէ, պետք է նաև ձայների քանակ։ Քվեարկության արդյունքում դու նախագծում ես, Լոլան նախագծում ես։ Հովո, քո ոչը չէր, բայց դու շատ լավ պարեցիր, բոլոր հնարքները և պահումները տեղին էին, բրավո, Հովիկ, սրանք ժուրի խոսքերն են, ցավում եմ, որ երբեմն հերոստադիտողը չի համաձայնում ժուրի հետ, սայդ դեպքը չէ, դու նախագծում ես հայ, ծավարում ենք։ Իսկ Սատենիկը և Արտաշեսը հայտնվում են վտանգավոր գոտում, ծափարում ենք, ցույցատրեք, պատրաստվեք մենապարի, վերջին երեք զույգին հրավիրենք, Արմինը և Նարեկ, Լիլիթ և Ռաֆի, Սոնա և Էմանուել, Արմինը, բրազիլական տաքարուն և կրակոտ սամբա շատ դուր եկավ ժուրի, նրանք ես ասացին բրավո, իսկ հարգարժան հերուստադիտողը բրավո չասաց, միայն ասաց, որ դու նախագծում ես, նորավորում ենք Արմինը ես։ Եվ գնում ենք առաջ, իտնայք և պավնայք Նարեկ, լատինո ամերիկյան պարավոճում զարմացրեցիր ժուրին, հատկապես քո արիստոկրատ պահվածքով, հերոստադիտողը արիստոկրատ քվեարկությամբ քեզ ուղարկեց ընկերներիդ մոտ, դահլիճի թե վտանգավոր գոտու, այո դահլիճի, դու նախագծում ես, գնում ենք առաջ, Լիլիթ, շատ ուրախ կերպարային ելույթ էր, մաքուր և սինխրոն, բայց ժուրին ավելի բարձ շարժումներ էր ուզում, իհարկե, ցույց կտաս, եթե վտանգավոր գոտում չհայտնվես, դե, սպասիր, սպասում ենք Լիլիթ, սպասում ենք Ռաֆի, տիկնայք և պանայք, բավական բարձրացրեցիր ժուրի տրամադրությունը, քո դիմախաղով և ուրախ կերպարով, բայց ժուրին գտավ, որ դու կարող ես էլ ավելի բարդ հնարքներ անել, հերուստադիտողը գտավ, որ պետք է սպասես, Լիլիթը և Ռաֆին սպասում են, իսկ մենք գնում առաջ, Սոնա, բավական մաքուր, հստակ և կերպարային պարեցի, բայց չկար ռումբայի հոգեվիճակ, երևի տարիքից է, այսպես ենթադրեց ժուրին, հերուստադիտողը չի ենթադրում, միայն քվեարկում է, կրկին սպասում ենք Սոնա, ծափարում ենք Սոնա և գնում ենք առաջ, Էմանուել, ժուրին քեզ շնորհավորեց նրա համար, որ կարողացար հաղթարել նոր պարավոճը,
բայց պակասեցին քո հոգու ռիթմը եւ զգացմունքը։ Ինչ պակասեց հերոստադիտողին։ Սոնա, Էմանուել, Ռաֆի եւ Լիլիթ, ովքեր են վտանգավոր գոտում։ Սոնա եւ Էմանուել, դուք նախագծում եք, իսկ Ռաֆին եւ Լիլիթը վտանգավոր գոտում են։ Պատրաստվեք։ Շնորհավորում ենք Սոնային եւ Էմանուելին։ Անայիտ, Սաթենիկ, Լիլիթ, Ռաֆի, Արման, Արտաշես, նրանք վտանգավոր գոտում են։ Եվ նրանց ճակատագիրը այս պահին միմիայն ժյուրի ձեռքերում է։ Մենապարով առաջինը ներկայանում է Անահիտը, դիմավորեք, Անահիտ։ Այս մենապարը կարող է փրկել նրան նախագիծը լքելուց։ Դիմավորեք, Սաթենիկ։ Երեսուն վարկյան, որ կարող են որոշիչ լինել, դիմավորեք, Լիլիթ։ Հաջորդ մասնակիցը որոշել է մենապարել այսպես, ինչպես, կտեսնենք, Ռաֆի։ Մենապարը շատ կարևոր է մեր նախագծում, փրկության մենապար, Արման։
Վերջին վարկյանները, վերջին մենապարը, Արտաշես. Նրանցից երկուսը պարեցին իրենց վերջին մենապարը, ովքեր այս հարցի պատասխանը կախված է ժուրից, իսկ ժուրին հեռանում է վճիրկայացնել։ Իմ երազանքն է նվագել Էրիկ Կլեփտոնի հետ, նույն բեմում։ Սրանք հայ սուպերստարցի Սուրեն Արուստամյանի խոսքերն են։ Այսօր Սուրենը մասնակցում է Էրիկ Կլեփտոնի հայտարարած կիթառահարների մրցույթին։ Ավելին, առաջին տեղում է ունկնդիրների քվեարկությամբ։ Այո, կարող եք ծափարել։ Դուք սիրելի հեռուստատեսներ, ևս կարող եք քվեարկել Սուրենի օգտին www.talenthouse.com.edu-ում։ Քվեարկեք եւ մոտեցրեք նրան իր երազանքին, հաղթանակին։ Իսկ հիմա դիմավորեք Սուրեն Արուստամյան։
վեց մասնակցից երկուսը հրաժեշտ կտան նախագծին, բայց գովազդից հետո, գովազդ Շանթի եթերին։ Պարտե կարող ես նախագիծն է Շանթի եթերում եւս մի քանի վարքյան եւ մենք կլսենք այն երկու պարողի անունները, ովքեր այլևս նախագծում չեն։ Իսկ հիմա բեմ հրավիրենք երեք աղջիկներին, գնացինք։ Անահիտ, Սաթենիկ եւ Լիլիթ։ Այո, բարձր ծափարենք մեր աղջիկներին։ Իրոք շատ ուզված է, շատ լարված պահ։ Եվ լսում ենք ժյուրի անդամներին, խնդրեմ, ով կխոսի։ Ես։ Խնդրեմ։ Դժվար է, բավականին, գիտեք, ես ամեն կիրակի օրը գալ եւ ես որոշումները կայացնել, բան, մենք այնպես սրտի թրթիրով են գալիս, ուզված են գալիս ամեն անգամ սրան, բայց հիմա այսօր ես ավելի շատ մի քիչ նեղված ու ջղայնացած եմ ինքս իմ մեջ, քան թե ուզված, որովհետեւ անցած անգամ խոսելուց հետո մենք խնդրեցինք հատուկ, որ հատուկ ուշադրություն դարձրեք սոլոներին, հատուկ ուշադրություն, սոլոները պետք է շատ ուժեղ լինեն։ Իսկ այսօր ոնց որ հակառակ մեր ասացին, 6 սոլոն էլ շատ թույլ էին, 6-ն էլ անպատրաստ էին ոնց որ եկել այսօր սոլոն պարելու, ոչ թե մեկը, ոչ թե երկուսը, ոչ թե երեքը, եւ ստիպած մենք անդրադարձանք ամբողջ անցած ուղին, ոնց է եկել, ուր է հասել, ինչա բարել մյուս գալա համերգներին եւ այլը եւ այլը, եւ եզրակացությունը եկավ տեղից։ Ես ձեզ շատ խնդրում եմ, շատ ուրախալի եղեք ձեր սոլոներին, շատ, շատ, դա շատ կարևոր է, ամբողջ տպավորությունը դրա տեղից է գալիս։ Դուք վիրավորված եմ այն իմաստով, իմիջայլը չի եկեք, չկար այդ սրտի թրթիրը, այդ պայքարելու այդ ոչ մի բան չկար, շատ հաճելի չի իհարկե, բան վտանգավոր գոտում հայտնել, հասկանում եմ, բայց ոչ թե պետք է տրամադրությունը, պետք է պայքարել, մի բան որ ոչ մեկի մոտ չկար, պարեցիք նա ոնց որ հենց ճիշտ էս վարկյանին վեբի վրա հնարեցիք այդ բառը։ Լիլիթ Միքայել Արաչարի, դու լքում ես նախագիծը։ Ծափարում ենք ավելի բարձր։ Դու կարող ես զբաղեցնել ձեր տեղը դահլիճում։ Լիլիթ ջան, խնդրեմ, հա մի քանի բառով, գիտես, ինչպես միշտ, հա, մեր նախագծի մասին։ Գիտեմ, հուզված ես, բայց խնդրեմ մի քանի բառ ասես։ Ես ուզում եմ առաջին հերթին ասեմ, որ այս նախագիծը ինձ շատ-շատ բան տվեց, բացի պարային փորձից, տվեց նաև շատ գիտելիքներ ընդհանրապես կյանքի մասին եւ ֆարի մասին, եւ ուզում եմ շնորհակալություն հայտնեմ բոլորին, իմ ընկերներին առաջին հերթին։ Շանթ հեռուստաընկերությանը, որ ինձ հնարավորություն տվեց այսքան փորձ ձեռքբերել եւ այսպեսի պրոֆեսիոնալ մարդկանց հետ շփվել, եւ իհարկե ժյուրի անդամներին, որ այդքան խորհուրդներով ինձ օգնեցին։ Շնորհակալություն։ Իսկ ես առաջարկում եմ դիտել անցած ուղին։ Գնացինք։ Ժյուրի որոշման են սպասում նաև վտանգավոր գոտում հայտնված տղաները։ Ռաֆի, Արման, և Արտաշես։ Եվ խնդրեմ Վարդուի։ Տղաներ, նախորդ կիրակի ես նախազգուշացրեցի, որ սոլոին պետք է պատրաստվել եւ պատրաստվել նեղ մասնագիտական։ Եթե որևէ մեկի մոտ ստացվում է տվյալ ոճը ավելի լավ, քան մյուս ոճերը, կա պետք է կատարելագործվել եւ ներկայացնել, որպեսզի պայքարել եւ հասնել հաջորդ փուլ։
Եվ երևի դուք չեք հասկանում սոլոյի կարևորությունը եւ գալայի։ Գալայից հեռուստադիտողն է քվեարկում, իսկ վտանգավոր գոտուց փրկում է, այսպես ասած փրկում, ժյուրին, ով նեղ մասնագիտական փորձում է վերլուծել ձեր կատարումը։ Բայց այսօր մենք չկարողացանք վերլուծել, որովհետեւ ձեր պատրաստվածության մակարդակը մեզ թույլ չէր տալիս տեսնել լիդեր։ Լավ, դուք գրեթե երեքը տեր հավասար եք ելույթ ունեցել եւ երևի առանձին խոսեմ, որ ավելի պարզ դառնա։ Ռաֆի, կատարման մեջ կար պայքար, փորձում էիր դու ինչ որ մի բան անել, բայց շատ քիչ է աճը։ Ավելի լուրջ մոտեցիր սոլոին եւ կարծում եմ լավ կստացվի, եթե մնաս նախագծում։ Արման, քո կատարումները գալա համերգի ժամանակ էլ ավելի լուրջ են եւ մեր պարուսուցիներին բրավո, որ կարողանում են քեզանից ստանալ հրաշալի պարող, բայց ես կարծում եմ այն սխալը, որ դու գալա համերգի ժամանակ թույլ տվեցիր, հենց այդ պատճառով հայտնվեցիր, որովհետև ցանկացած փորձառու պարող սխալվում է, իսկ սխալը հեռուստադիտողը չի ընդունում։ Այսօր մի փոքր քո գալան զիջում էր քո կատարման եւ քո տվյալներին, բայց որոշ չափով երևի դու էր միայն պատրաստվել։ Արտաշես, գալա համերգի կատարումը եւ սոլոյի նույն մակարդակի էր։ Չկար պայքար, չկար տեխնիկապես բարդ որևէ մի բան, որ կարողանայինք դա գնահատել։ Ես ցավով եմ նորից նախազգուշացնում բոլոր մասնակիցներին, սոլոից եք դուք մնում նախագծում։ Իսկ այսօր ինձ ոչ մեկ չի հիացրեց եւ նախագիծը կլքի Արտաշեսը։ Շնորհավորում ենք Ռաֆին եւ Արմանին, իսկ Արտաշեսը ցավոք սրտի լքում է նախագիծը։ Էհ, Արտաշես։ Ծափարում ենք, ծափարում ենք։ Տրամադրություն, Արտաշես։ Լավ է։ Լավ է։ Դե ասա, խնդրեմ, մեր նախագծի մասին։ Ինչ տվեց քեզ մեր նախագիծը։ Նախ շնորհակալություն եմ հայտնում բոլորից, ինձ քվեարկողներին։ Ինչու՞ չէ նաև ժյուրի անդամներին։ Նախագիծը ինձ տվեց մեծ փորձ, յուրաքանչյուր շաբաթ պատրաստել նոր պար, ներկանալ նոր ձևով, ճիշտ է, ինչ-որ չափով չէ ստացվում, ինչ-որ չափով ստացվում է լավ, դա արդեն փորձից է գալի, մասնագիտական փորձից։ Ես չունեի այդ փորձը, դրա համար չանց է ինստումը։ Հիմա արդեն ինստում է ինչ-որ չափով ունեք։ Ծափարում ենք Արտաշեսին և առաջարկում եմ դիտել Արտաշեսի անցած ուղին, գնացին։ Եվս երկու մասնակից լքեց նախագիծը։ Այսպիսին են կանոնները, այսպիսին է պայքարը։ Այսօր այսքանը կհանդիպենք, բայ։ We'll be right back.